ողջունում եմ բոլորիդ նոր վլոգի շրջանակներում։ Մեզ մոտ գիշերա, խորեները խեքիդ գնացելա պարկելու, կքնեն ինքը հետ կգա։ Ես էլ զբաղված եմ մանիկյուրչիկով, որոշեցի կարմիր մանիկյուր կսեմ, ինձ թվում է ինձ ամենաշատը կարմիր մանիկյուրն է սազում իմ աշկի գույնի հետ։ Իհարկե կարմիր մանիկյուր կսերը մի քիչ բարդ է, որովհետև լղոզվում է բան։ Փորձեցի իհարկե վատնին պալաչկայով և ացետոնով մաքրել կողքերը, բայց միևնույնն է, վաղը նոր արդեն ավելի մաքուր կլինի։ Երկու աջրի տակ, որ գործեմ անում, այդ կողքերը մաքրվում են, ավելի իդեալական տեսք է ստանում։ Ամեն դեպքում ավելի լավ այսպես կունեքսեմ, անցնի այդ կողքերը, քան ընդհանրապես չկսեմ։ Փորձում եմ վերջերս չծուլանալ։ Իդեպ, այս տեսնում եք, այս Դավիթի շնորհքն է։ Ինքը մի անգամ իմ մանիկյուրը կոտրել է և այդ ամբողջը ցպտվել էր ամենուրեք։ Ինչպես նաև այս հետաքրքիր գույնով մանիկյուրապնակի վրա։ Այս գույնը միշտ ասոցացվում է ինձ մոտ ապագայի հետ, ֆուտուրիստական երանգամի տեսակ։ Նաև ձեռքի կրեմ կսեցի, այս կրեմս համարաբերչանում է, շատ սիրում եմ ու շատ հաճախ օգտագործում եմ, հատկապես այս եղանակներին ցուրտ։ Ձեռքի հետ էլ զգում եմ արդեն, որ դեղս խմելու ժամն է գալիս, այն մի տեղը, որ այսօր արել էր խորենը, նո, մի հատ խմել եմ, մի հատ է քնելուց պիտի խմեմ, բաբշե որը 3 անգամ պիտի խմեմ, բայց քանի որ օրվա երկրորդ կեսին էր բերել, 3 անգամ չեմ հասցնի։ Այդպես նայում եմ այս կողքերի բաները, մի քիչ ներվային անում եմ, բայց ոչինչ, ես ակը գնամ օճառով, մի հատ լավ կպրտոտեմ, կանցնի։ Ամայն բա ես էլ եմ ասում, որ ես իրան բացատրեմ, որ չի կարելի մամային պետք է խնայ, խնայ ես, սենց, ես իրան բացատրում եմ հանգիստ, առանց ինչ-որ բաների։ Ուզեցի փոքրիկ դրվակ ցույց տամ այն հաղորդումից, որը հենց նոր եք նկարել ու ես նստել եմ մոնտաժելու երեխեքի դասյարակության մեջ, մոր և որ ֆակտորներն են քննարկում, որ նա ճիշտ, որ նա սխալ, ինչպես վարվել, և կարծում եմ մինչև այս վլոգը տեսնեք, այս վիդեոն արդեն կլինի ալիքում, այնպես որ ում հետաքրքիր այդ թեման, ով ինչ որ ուղեցույցի կարիք ունի այդ թեմայով, անպայման անցեք նայեք, ինձ թվում է չոր օգտակար բան կքաղեք։ Ես էլ լիմոնով թեյ եմ խմում ու փորձում եմ ավարտին հասնել այս բարդ գործը։ Երեխեք ջան, ես ու խորենը նստեցինք, անգլերենս պարապեցինք, present simple ինենք հասել, նոր դասս բացատրեց խորենը, տնային ես ստուգեցինք, բառատետրը հարցրեց, որից հետո անցանք դիկտանտին, նոր դիկտանտ, նոր սխալներ, նոր ուղումներ, նոր բառեր սովորեցի, մի խոսքով, վլոգը հրապարակ, վլոգ եմ ասում, վլոգը վաղուց եմ հրապարակել, մենք ինֆոյի վիդեոն հրապարակեցի, մի խոսքով հիմա գնում եմ խորենի հետ իրեն օգնեմ, իր մասնագիտական կատարելագործությունների մեջ են, ասեք պետք է լինում բառ պահել, բան, գիտեք, լեզուն անհատակ, անեզեր, ասպարեզա ու լիքը բառեր կան, նեղ ինչ-որ սֆերաների և այլն, որոնք անդադ պահանջում են, որ դու սովորես, սովորես և հասովորես, հատկապես խորենի պես մարդիկ, ովքես սիրում են ինքնակատարելագործվել անընդհատ, ինքը անդադար սովորում է, ես էլ իմ հերթին, ասեք օրինակ, եթե պետք է բառատետր պահել կամ ինչ-որ բան, մեծ սիրով անում եմ, ինչպես կասեր, կարգի հաղորդման մեջի, կարգի սերիալի մեջի, վարդանը, պասերով ցավները տանեմ, պասերով։ Բարի լույս սիրելիներս, այսօր ինչպես գրեթե յուրաքանչյուր աշխատանքային օր, իմ առավոտը սկսել է շատ վաղ, ժամը 7:05 արթնացել եմ, Արտաշեսիս դպրոց ճանապարհելուց առաջ Ադամնա ցավ սկսեց մոտը, հետևորդներից մեկը Ֆրանսիայից դեղ էր ուղարկել, այդպես փոշի դեղ է, ինչեմ գնալը տվեցի, հույս ունենալով, որ դպրոցում կպահի իրեն, ամեն դեպքում կարևոր սկեսուրս դպրոցում է աշխատում, սիրտս հանգիստ է, որ եթե դաժը ընդեղ ցավ սկսի բան, վերջի վարիանտ Սուսիկ Արտասյադյանին կզանգի ու Արտասյադյանը Արտաշեսին կբերի տուն։ Խորենին ճանապարհեցի աշխատանքի, այսօր ահագին դաս ունի, կարծեմ 7 ժամ իրար հետևից դպրոցում ունի, եթե չեմ սխալվում, 7 դասը ժամ, ես ու դավս էլ եկել նստել ենք շարիտ ենք ուտում, լորիկով, պանիրով, մի խոսքով, ուտեմ ու խմեմ դեղս գրիպիմ, նա չեմ ուզում խոսալ իմ վիճակից, ուտով չեմ ուզում ձեզ ցանրաբեռնեմ ու բացականից կերտամ, ամեն դեպքում առայժմ ձայնից սեր եք հասկանում, միայն կասեմ, որ առավոտը ականջացավ էր մոտս ու խորենի խնդրեցի, որ ոցի պակս կաթացնի, հիմա մի քիչ ավելի լավ եմ։ Գիտեք ինչի ունես դեպքը դավը, որտեղ նոր ռետուզեի հագցրել, ջուր խմելուց, ջուրը թափեց փորին, սաղ թրջեց, ես է վերցրել եմ ու այս ես կապ եմ գցել երկու մոտը թացված։
Փոխեք ռետուզը։ Ոխ, փոխեք ռետուզըդ։ Բայց չի թրչեցիր։ Ինչի թրչեցիր։ Կլինես զայչիկ, թրվռալով կքայլես։ Լավ, փոխում ենք։ Լավ, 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 քանդում եմ։ Քանդեմ։ Քանդեմ։ Դե ասա հա, քանդեմ։ Երեխեք ջան, ես Դավիտարան քնածնելու, միչեք քնածնեմ Արտաշեսից ինքնուրույն մամային անակնկալանելու համար վերևինը նենը։ Ուշադիր են, որ խոզուկի պոչիկի անման մեծ ատարը։ Ես գիտեմ։ Արտաշեսից ինքնուրույն նստել էր ու սկսել էր տնայինները անել, այս երկու օրը շատ այն զուրախացնում։ Դավնել այսօր բացառիկ անակնկալ արեց ինձ, գրկել եմ իրան, բուկվայլը 10 վայրկյան անց ինքը քնած ա եղել։ Այդ շատ մեծ անակնկալ էր իմ համար, խորենը դպրոցում ա, դասերը վերջացրել ա, բայց ծնողական ժողովք ար, պիտի ինքը մասնակցեր, որպես ուսուցիչ, խոսեր, կարճատվելու, որից հետո կգա տուն, որից հետո ես հանդիպում ունեմ, հա արևս, գրի, հեսա կնեմ, հանդիպում ունեմ 3:30, որից հետո պլանավորվում ա, որ խորենու Արտասիադյան կգնան մեզ համար հեռուստացույց վերցնելու, ես էլ եմ ուզում գնալ, բայց քանի որ այդ ժամին, որ ժամին, որ հարմար ա խորենին, իր գրաֆիկը խիտ ա էլի, այդ ժամի Սուսիկը ունի պարապմունք ու չի կարող գնա երեխեքի մոտ, որ ես էլ գնամ, ոչինչ, խորենը online տարբերակովից նկարներ կուղարկի, միասին կընտրենք, կարևորը որ գամ, մի վարկան է կարևս, ավտես իմ տղա։ Երեք խորենը յուքոմ էր մտել, գրանցվել էր, որպիսի կան հեռուստացույցը, այդ ինտերնետը միացնեն, մեր փաթեթը պիտի փոխենք ինտերնետից, այն զգում եք չէ, որ գնացել ա, երևի շատ հազարուցա, բայց ես իրական սիրում եմ ինչ կտրված այն, տաքստային դեղություն չի տալիս, մի երկու կայլերպես։ Հա իմ բալա, ապրես, հրաշքս, դու հերթով գրի, ես վերջում կտեսնակ Այդպես, հիշում ես մեն ոնց ա։ Հա, հիշում եմ։ Դե գրի։ Մեծ ա։ Հիմա Արտաշեսից տնայինները բրցնենք։ Այսօր էլի բաներ ունեմ անելու, բայց առայժմ այսքանը ձեզ կասեմ, հետո դա հետո։ Երեխեք ջան, ես մի թեթև հագնվել եմ, որտեղ իջնում եմ, հիմա հանդիպում ունեմ, մի հատ շատ հաճելի հանդիպում։ Տուն գալուն պես կհասկանաք ինչ հանդիպման մասին էր խոսքը, ամեն դեպքում անհամբեր եմ, ուզում եմ մաքսիմում շուտ գնամ ու վերադառնամ կիսվեմ ձեզ հետ։ Երեխեք ջան, իջնում եմ այն հանդիպմանը, որի մասին արդեն ասեցի։ Երեխեք, հլը մի հատ նայեք այս ամեն ինչը, աստվածիմ։ Այս երկու տուփեի մտրած ապակեղենն ա, իսկ այս հսկա գեղեցկությունը իրանց կողմից ինձ նվեր ա, ես ուղղակի վայլքի մեջ եմ, դեռ չբացած, մի հատ հլը նայեք էլի տեսքը։ Հիմա Instagram-ով նկարեմ այս ամեն ինչը, հետո կգամ YouTube-ով ավելի մանրամասն, տնավարի կնստենք ու հատ-հատ կուսումնասիրենք ու կվայելենք։ Նախ եկեք մի քիչ պատմեմ իրենց մասին, հա։ Իրենց խանութը եղել է ԱՄՆ-ում ու դուք այդ խանութը կարող եք տեսած լինել Տիկին Հեղինեի բլոգներում, որովհետև նա նույնպես օգտվել է իրենց ապակեղեններից։ Հիմա իրանք վերադարձել են հայրենիք, այստեղ նոր էջ են բացել իրենց բիզնեսում եւ ուզում են նույնքան հավատարիմ ու նույնքան ընտանեկան ջերմ գնորդներ ձեռք բերել, որքան ունեցել են ԱՄՆ-ում, իրենց խոսքերով եմ ասում, որ այնտեղ արդեն այնքան մշտական ու հավատարիմ են եղել իրենց գնորդները, հաճախորդները, որ կարծես ընտանիք եղած լինեն ու մինչև հիմա իրենք ԱՄՆ-ում դեռ տեսականի ունեն ու այնտեղից դեռ պատվիրում են։ Իդեպ Հայաստանի տեսականին նույնպես առաքվում է ԱՄՆ-ը եւ Հայաստանի ամբողջ տարածքով կարող եք պատվիրել ու մի քանի օրում ստանալ ձեր ապրանքները։ Հիմա ինչուններ իրան յուրահատկությունը, որ ինձ տենց գրավեց։ Տեսականին խիստ օրիգինալ ու խիստ էսթետիկա։ Որակը շատ բարձր, ամեն ապրանք, ոչ ոք այսպես հատընտիր ընտրված լինել ու այդ ինձ գրավեց։ Ես հափշտապ, գայլի ախորժակով մտա իրենց Instagram-յան էջ, իրենց խանութը Հայաստանում առայժմ online է, բայց հետագայում պլաններ ունեն ռեալ խանութ բացել եւս էստեղ։
ես մտավ սկսեցի երջսած կշպորել, կշպորել, դե մամանորա, աննան ոգևորվել է, ինչ պատվիր եմ, որը, էսթետիկ, սիրուն, յուրատեսակ, չկրկնվող, մի խոսքով, ես գտա ու պատվիրեցի նմանատիպ ապակեղեն, որով կկիսվեմ, բայց ես չէի էլ պատկերացնում, որ դրանքից մի հատ էլ սենց սիրուն բաժինքի նվեր եմ ստանալու իրենց կողմից, որ հանդիպում եք, ասեմ ուզողներս է կամ ոնց որ իսկապես են սիրիներից լինել, որ աղջիկ ամուսնացնելի ստանում են, լավ, շատ խոսեցի, եկեք ցույց տամ այն ինչը, որ ինձ ուղղակի երջանկացրել երեխեք, ի դեպ տեսականից ընտրել եմ Խորենի հետ միասին, ձայնս կտրված է, հուսամ ձեզ չի նյարդայնացնում, Խորենի հետ եմ ամեն ինչ ընտրել, քանի որ մենք ամուսիններ ենք, ամեն ինչ անում ենք միասին ու այս ընտրությունը եւս միասին ենք արել, պատվիրել ենք այսպիսի լոդիչկա, գեղեցկագույն, հլը մի հատ նայեք էլի, էսթետիկ ապսե, ինչպես չրերի, չգիտեմ, կոնֆետների, թխվածքների, արդեն ձեր ֆանտազիա, սրա տարբեր գույները կար, թե ինչքան եք տատանվել միջև ընտրել եք, դու էլ ես ուզում, բայց վերջը կարողացանք ընտրել, եկանք համատեղ կարծիքի, որ կանաչը մեզ սյոտկի ամենաշատն է դուր գալիս, ու վերցրեցինք կանաչը, հիմա, իդեպ նվերը ինստայում չեմ ցույց տվել, ասացի ստեղ կբացեմ, ստեղ կնայենք, մենակ այս սրանք եմ ինստայում ցույց տվել, հիմա, ես մեկ, հերթով ես այլ, կարգով, շարքով ցույց տամ, հաջորդը, որ անկեղծ ասեմ շատ էի հոգնել իմ կարմիր ամաններից ու մտածեցի ես տարի նոր տարվա համար նոր ամաններ ընտրեմ, մի քիչ տարբերվող, ուզում էի մեղմ մի բան լինի, հանգիստ սպիտակ էի ուզում, ու կարողացա էջից գտնել այս տեսակ գեղեցիկ, նրբաճաշակ ամաններ, ասեք, որ սնունդից, ուտելիքից, համուղություններից ձեզ շատ կարևոր է նոր տարում էսթետիկան, ինչի մենակ նոր տարում, դաժե առօրյայում, հաճելի է, որ սիրուն ապսեյով, սիրուն սպասքով ես օգտվում, ջուր ես ուզում արևս, հիմա ջուր տամ գամ, ու ինչն է շատ հաճելի, իրենք այնքան դրական, այնքան բարի մարդիկ են, ամուսիններ են, հա, իրենք, այնքան մեղմ, այնքան քնքուշ, այնքան սրտացավորեն են վերաբերում, այդ, չգիտեմ, ես ամբողջ այդ պրոցեսի ընթացքում, երբ ընտրում էի ինձ համար ապակեղեն, մեծ բավականություն եմ ստացել իրենց այդ շփումից, հելը մի հատ նայեք այս գեղեցկությունը, ոսկեզօծ եսրերով, մի փոքր ուզորներով, շատ սիրուն ապսեներ են, ինձ թվում է մամանորյա սեղանը հրաշալի կզարդարեն, ես վերցրել եմ 6 հատ, այս տարի ես որոշեցի մեծ ու փոքր ամաններ չդնեմ, այլ մի հատ դնեմ, ու առանձին դիսերտի ամաններ, որոնք սեղանին չեմ դնի, քանի որ իմ սեղանը այդքան մեծ չի, մեծ շատ ամաններ տեղ էին զբաղացնում, ես մտածեցի դրա փոխարեն դիսերտը կդնեմ առանձին, իսկ սա կդնեմ որպես ճաշի ավսե, հա, որ նստենք ուտենք, ինձ թվում է այդպես տեղ կշահեմ ու մնացած ուտելիքները ավելի շատ տեղ կունենան սեղանի վրա, ես էլ էսպես երեխեք, ես էլ ես մի հաճույքը, շարունակում ենք, ամեն ինչ այդքան հեշտ չի ավարտվում, գիտեք չէ ինչ անհամբերեմ են նվերը բացել, ոստագիտեմ ես ինչ եմ պատվիրել, իսկ նվերը իմ համար լրիվ սուրպրայզ էր, այդ մի քիչ արդեն ինտրիգա կա ու ինձ ահավոր հետաքրքիր է, հիմա միասին սաղ հերթով կանենք, ես կի ձեզ ինձ գաղտնիքներ չունեմ, ինչ լավ բան կա կիսվում եմ ձեր հետ, հաջորդը, ես անպայման կթողնեմ այստեղ միտեղ իրենց աշխատանքային հեռախոսահամարը, որին դուք կկարողանաք գրել, նրանք ովքեր Instagram չունեն, Instagram-ի էջը կնշեմ իրենց, որպեսզի դուք կարողանաք կապ հաստատել ու իսկապես որ ընտրյալների համար այս ամենի չէ, հլը մի հատ նայեք ինչ սիրուն բաժակներ եմ ընտրել, դե գիտեք ես Սալվադոր Դալիի սիրահարն եմ, ծուրբերտիկ բաները ինձ միշտ գրավում են, հլը մի հատ նայեք ես էսթետիկա, խնդրում եմ ես ձեզ ոնց չգժվես, հլը գույները նայեք, տեսեք ամեն մեկը սուրճի բաժակից մի գույն ունի, Խորենին երեք կատակով հետ եմ ասում, ասում եթե ամիսը մեկ է սուրճ խմում, խոր, հիմա ես ամեն օր սուրճ եմ խմելու, որովհետև իմ աչքը շոյվում է, ես արհեստագետ աղջիկ եմ, ես բանից խելագարվում եմ, տեսեք ինձ սիրունությունը, ու իհարկե ապսեները այսպես նայեք յուրատիպ, շատ Դավիթը այնտեղից աչքի է չորս տարած նայում է, շատ սիրուն է, իրոք այն որ գիտեք ես անկեղծ մարդ եմ, եթե չհավանեք, չնայած ես եմ ընտրել, ոնց կարողա չհավանեք, այնքան տեսականի աչքերս շաշ ու բեշ են լինում, չէի իմանում որը ընտրեմ, որը թողեմ, որը հիմա, որը հետո, ես այդ անպայման իմ տեսադաշտում եմ պահելու, որովհետև այնտեղ իսկապես ինչ ասես կա երեխեք,
բաժինքի համար, ինչ ասես կա, իդեպ ինչի եմ ասում բաժինքի համար, որտեղ մտքովս անցավ է սվերները ստանալիս, որ Կայլիա ինքս ֆիլմն է ձևավորած, Կայլիա մի հատ TikTok նկարել, ինչ որ կեսական վիճակներ, բաժինք, մաժինք, լտես տեսա մի հատ, էս վերջացնեմ, տակ, հաջորդը, տակ Աննա ջան, մի վարկյան, հաջորդը, հա տալիս է, հա ինքուզմա կպած, էս նվերի տուփը բացի, ահա, ճիշտը որ ասեմ, այս տարի ուզում էի Ամանորին նաև ուրիշ լինի իմ բաժակները եւ դրա համար ընտրել եմ բաժակներ։ Հիմա ցույց տամ։ Այդ բաժակները, որոնք հիմա ձեզ ցույց կտամ, բավականին տրենդային են հիմա։ Տակ։ Ես հիմա բացեմ։ Եվ ձեզ ցույց տամ։ Խնդրեմ։ Այս մեծը, այս էլ փոքրը, էլի գույները տարբեր էին, բայց ես խորեն եկանք ընդհանուր հայտարարի, որ մեր տան դիզայնի հետ, ձևավորման հետ, սեղանի հետ ամենաշատը կսազի էս կանաչը ու ընտրեցինք կանաչ գույնը, կարծում եմ շատ սիրուն է, չգիտեմ, ես էս վաղուց էի ուզում նմանատիպ բակալներ ու հենց խորենը տեսամ, ինքն էլ հավանեց, ինքս իմ ակունավոր ապակեղեն, իմ ամուսինն էլ այս թե, իր համար էլ է կարևոր, որ ամեն ինչ լինի սիրուն, չգիտեմ, պատկերացնում եք, իրա մի հատ լվաս, փայլացնես, ոնց կպսպղա տոնածառի լույսերի տակ, ես կգժվեմ երեխեք, լավ Աննա, հավաքի քեզ մեծ աղջիկ ես, ինչա ոտերը թունաց է, ոնց որ երեխեքից լինեմ, որ կոնֆետ են տեսնում, ճիշտը կորցնում են, ես էլ մեր կոնֆետն ա, ինչ չէ, եղավ ձեզ ասիս ջան, ես դնեմ տեղը, ու բացենք նվերը, երեխեք, մեծ ափսոսանքով, բայց TikTok-ը նկարեցի, TikTok-ը նկարեցել հարկավոր է պատրել են գեղեցիկ ուպակովկան, այդ էլ արեցի, ու միջուկները կարող են նայել, բոլորը չեմ նայել, երկուսն եմ օգտագործել վիդեոյի համար, մնացածը միասին կնենք, առաջինը այսպիսի սիրուն բազար, դե դուք պատկերացեք, իրեն պիտի լվալ, հա, պիտի փայլացնել, տակուհովից գոլորշի կամերան, այսպիսի սիրուն բանա, ես փորձեցի հասկանալ ինքը ինչ ա, ու հասկացա, որ կարելի է տարբեր բաների հետ օգտագործել, ինձ թվում ա դաժե և ծաղկաման կարա լինի, և ինչ-որ չգիտեմ, գուցե ինչ-որ կոնֆետներ, շարիկ կոնֆետներ լցնել, հլը դու գրեք կոմենտներ, օրինակ ինչի համար կօգտագործեք նմանատիպ կոլբեջկան։ Հաջորդը այսպիսի 6 հատ փիալաներ են, եթե կարելի է այսպես ասել, իրենք շատ էսթետիկ ու սիրուն են, իսկ եւ որպես մարոժիցա կարելի է օգտագործել, եւ ասեք սիրուն չկա լցնել մեջը, հազար աղցաններ, այսինքն արդեն մարդու ֆանտազիա է, շատ սիրուն են, ասեք որ այս թափանցիկը միշտ մոդայի մեջ ոնց որ լինի, ինքը եւ այն թվերին է մոդա եղել, եւ հիմա է մոդա, կարևորը շատ բորակյալա, ես ուղղակի չգիտեմ, շատ ուրախ եմ ու ուզում եմ օգտագործել, միշտ որ մեր մամաները ամեն ինչը պահել են, չէ, հետո, պահենք, մեր տղեն կամուսնանակ օգտա, ես չէ, ես ուզում եմ ամեն ինչ օգտագործեմ, վայելեմ, քանի ջահել եմ, հետո մինչև մեր երեխեքի կանայք գան, մոդա կփոխվի, իրենք են ուրիշ բաներ կհավանեն, դրա համար ճիշտը վայելելն է։ Այսպես, դավայ Աննա, դու կարող ես բացել, դու կարող ես, ավ էտ սիրունի կա, լտայք, զեյթունի աման կարա լինի, տարբեր գույնի զեյթուններ օրինակի համար, էստեղ կամ 4 հատա, կամ 6, հիմա կփորձեմ հասկանալ, 6, 6 հատ են, լնայք ինչ սիրուն են երեխեք, ասեք, ինչքան հավես ա, Կայլիան նորդում սրամեջ զեյթուն լցնել, էյ, ապակեղեն ես! Եվ վերջին անակն կանվերը, ու դավիտը մոցավոք է, որ ես բասաղ չացնել, ահա, այս լաջեն էլ պես էլ անումա, չացնել չկա, սպասիմ, ծյանը, տակ, եսպես, վայ, չար ես խնդրում եմ, ու, դա է, գերխեք, աղամարա, չէ չիշտ եմ հասկալում, աղամարա, հա, բայց, հա, անցքերը, ես լորը կորացել եմ, ուզում եմ հասկայ, երեխեք հետարքիա, որ երեք իրատորից, ուզում է նաև աղաման պատվիր է, ինչ-որ նոլ աղաման դեր է, բայց պատվիրեց, ասեցինա, հա, բալեց, ու իրանք զգացել է, ել եմ իմ արդա զգացել ու արկել այն շատ սիրուն է, ես հատված է, ես մատվիա, ու իրանք, հա,
Շատ փոփուշիկ աղամաններ են։ Oh, so cute։ Մի խոսքով երեխեք ջան, ես իբարդ կհամարեցի, նաև ձեզ հետ կիսվեմ իրենց կոնտակտներով։ Իրենց մասին պատմեմ ու ամենակարևորը, որ Ամերիկայի մեր բարեկամները, քաղաքացիները իմ հետևորդներից շատերը կան այնտեղ, կարող են իմանալ, որ իրենք այնտեղ դեռ ունեն տեսականի, այնտեղ ունեն մարդիկ, ովքեր հավատարի մինչ այս պահը պատվիրում են, իրենք արդեն Հայաստանում են, բայց այնտեղից դեռ լինում են պատվերներ անել, և նաև այստեղի տեսականին են կարողանում իրենք ուղարկել Ամերիկա, ինչպես նաև արդեն ասեցի Հայաստանի ողջ տարածքով։ Ես այնքան ոգևորված եմ, արդեն ուզում եմ գրավամանորի սեղանը գցեմ։ Մի խոսքով անչափ շնորհակալ եմ իրենցից, իսկապես ինձ լիքը դրական լիցքեր ստացա։ Այս երկու օրը իրանց հետ այսպես կապի մեջ եմ, ընտրում եմ, զրուցում ենք, գցում, բռնում ենք, ու այսպես այս երկու օրս լցվել ա մի տեսակ։ Շատ ուրախ եմ, մնում ա գնալ այս ամեն ինչը տեղավորել, քանի ավելի չէ, արդեն սեղանի վրա եմ բարձացել, չի փչացել այս գեղեցկությունը։ Բարև բոլորին, Աննայի պատվերով էլի նկարում եմ վլոգ, գնում ենք ուրեմն հեռուստացույց վերցնելու, Արտաշեսն է վերցել եմ հետս, հետս, ու մենք Կոմիտաս։ Ու հետս է բուդենչիկները փոքրվեցել օտարվա, ու խաղա է փոքր, ու դեղ ցույց տա։ Հա, վերցրել եմ, դե ցույց տու։ Հեսա, իրակ սա պեմ։ Այս ընթացքում էլի կփորձեմ նկարել։ Ուրեմն հասանք Կոմիտաս, մեր հարազատ սիրելի Սիթի մոտ ենք, այնը մեր շենքն է հենց դիմացը։ Հիմա պետք է մտնենք ստեղ տեխնիկայի խանութը, դե ասեցի ոնց որ։ Այնա Սիթին, այն է մեր շենքը, կարոտում ենք մեր Կոմիտասին, տանը մեկա կարոտում ենք, մանավանդ որ գալիս ենք ստեղ, այդ վաղթ այդ ամեն ինչը ավելի թարմանում է։ Ինչքան վաղթ է Սիթին չեմ մտել, ինչքան ամիս է, երևի ուի մայիսի վերջից է, որ տեղափոխվել ենք, ինչքան հիշում չեմ մտել դրանից հետո։ Իսկ այն վաղ տեսիմ ամենօրյա խանութներ ու դաժը, ինչ է, թռչունները, հա, նկարեցի, դաժը օրը մի քանի անգամ էի գալի, լավ, ես անջատեմ, ես կմիանամ, դուս եմ եկել ծխելու, լսպասում ենք, համարյա բայց վերջացրել ենք արդեն, ու մնում է հեսա մի հատ է պատկերը ստուգենք, արդեն վերցնենք, հետո պետքական ինտերնետը միացնեն, որպեսզի արդեն կարողանանք ալիքներից օգտվենք, այդպիսի բաներ։ Ու տենց հիմա տեսնենք, տանենք ուր ենք դնում, որտեղ երեխեքի հետ այդ պրոբլեմա, պիտի նենց տեղ դնենք, որ ձեռները չհասնի, այսպես ասած։ Տեսեք ինչ ենք մտածում, ես ես կանգնած ծխում եմ ու նոստալժի։ Մարդավեքին նայք, հակելա, սապոգները սեկելա, էտ ինչը, հուգիները սենց հակել, խորեն էտ խոսացի հասնում են տուտ, մեզ տելևիզրի կբերում են, լիսեք նոր մտքովը սացապ, խորենին էլ ասեցի, մտածել ենք ես կրեսլոն, որ դրացը դրա վերևի պատին դրենք, մի արադա։ Բայց այդ շտեպցել չկա մոտիկ, ես չպերին ուս կարվե չեմ ուզում, կարող քաշեք գցեք տելևիզորը։ Հիմա մի հատ գախորը մտածեք, ոչ ռակերով կանեք տունը, որ հարմար տեղ կախեք։ Դա։ Ոխ, մի դիպքես։ Քիթը տխես պոկում, նոր սովորություն է, քի մատը տամա, քիթը մեզ ոչ թե ինչ-որ բան անելու նպատակով, այլ պոկելու։ Այդ ակցավ ակթանցքդ։ Լավ, նա։ Չան, ունո։ Անհամբեր սպասում եմ մեր տելևիզրի գին, հորենը նկար ուղարկեց, գինը տեսա, 319,000 էր ոնցում, բայց այդ ապարիկը, որ ապարիկ ես վերցում, կարծեմ ավելի ագարիս, մի հատ խորենի ճշտեմ, կասեմ ինչքան անստել մեր վրա։
Iarcă mă կփորձենք իրան ավելի արագ փակել, հա, մայր գումարից մարել շուտ վերջացնել, որ տոկոսներից խուսափեք։ Էլի գնաց ատամ լվալու էս փոճուրը։ Հələ սրան տեսեք, հա։ Երեխեք, մեր հերոստացույցը ստեղ, ալես եք նկարում եք, հա, փոքրիկ էր թվացել, այսպես շատ մեծ է, բավականին մեծ է ինքը։ Դե այսօր չեք կարող կախել, նախ ես խորհուրդի որոշեք, որտեղ եք կախում, որտեղ շտեպցել կա։ Վաղը չէ մյուս օրը արտասիա ձայր ու խորին հարմար է, այդպես միասին կհանդիպեն և կկախեն։ Շատ ուրախացել եմ, որ ճիշտ ասեմ, արտասիա ձայր խոհանոցում են նստած են, բան են ուտում, հաց են ուտում։ Հաց ասաց արտասիա ձայր կերած էր, միայն խաչապուրի ուզեց, խորենը արտաշեսնել հաց ուտում, դավ դելա խաչապուրի ուտում։ Մի խոսքով, այդպես, հիմա տեսնենք ինչ անհոփեր եմ, ես չեմ կարում, չեմ աղաչեմ ես օրը սպասեմ, բայց աժաժեշտա։ Ես մի բանն էլ եղավ, տեսակ, ամեն ինչ իր ժամանակ ունի, որ նոր էինք եկել ենք հանեն, ասում, տելևիզոր չունեք, տելևիզոր չունեք, տելևիզոր առեք, ինչն ու որ տելևիզոր չունի։ Դե իհարկե մենք հեռուստացույց նայող չենք, բայց քանի որ այս տիպի հեռուստացույցը, որը հնարավորություն է տալիս YouTube-ի ալիքների տարատեսակ, կուլտուրայի ալիքներ եւ այլն, սա արդեն կարելի է նայել, ինչ որ հաճելի ֆիլմեր նայել եւ այլն եւ այլն եւ այլն։ Так что ես էլ էսպես, հիմա մի հատ խորենից գինը վերջնական հարցնեմ, ինձ ես հետ աչքիրը ինչքան է նստում ապառիկով, ու հուսամ միջև կախել երեխեքը վերջը չեն տա։ Հարցրեցի խորենին գնի համար, ասեց մաքուր գինը 330 հազարը պլյուս 10 հազար պատստավկան, բայց 24% թե ինչ տոկոս ա, ու 3 տարում էտ ահագին գումար ա գալու կազմի, դրա համար շատ ցանկալի է, որ մենք մաքսիմում արագ փորձենք փակել իրան, այսինքն ինչքան կկարողանանք ամենամիս մայր գումարից այդպես մարենք, թե չէ բավականին շատ կգա գումարի տոկում։ Իրա մաքուր գինը արդեն ասեցի։